ցիտումը լավ չի, բայց ապրիլյան պատերազմից հետո էս մի հոդված գրեցի, որը կոչվում էր արժանի լինենք մեր ժողովրդին։ Եվ իրապես ես այդ ապրում եմ, ինչքանով որ պատասխանատվությունն եմ որպես գոնե միշտ դիտնորեն, որ ինչ դեռևս այդ արժանի լինելու աստիճանին չեն հասել։ Սա այսպես, իսկ ինչ վերաբերվում է ասենք Արցախյան շարժման հոգեբանությանը, ամեն դեպքում Արցախից հետո երկրորդ հոգեբանությունը այն է, որ մենք գիտենք, որ ռեալ ձևի մեր երկիրը մենք պետք է պաշտպանենք։ Սա հստակ հոգեբանությունը, եւ այս հոգեբանությունը ելի մեծագույն նվաճումներից մեկն է, որ որևէ քաղաքական բլոկի չեն դիմելու, նամակ ռուսաց ցակավորին չեն գրելու, մյուս բաներ չեն անելու, այսինքն այն ինչ որ մնայուն արժեքներն են, մենք դա ձեռք ենք բերել։ Մնում է մեր երկրի ներսում բարեկարգենք, կարգի բերենք մեր երկիրը։ Այո, իսկ ձեր կարծիքով բացի սեփականների մեր ժողովուրդը արժանի կլինի ավելի լավ ապրելու։ Եվ իհարկե ու կողմից է արժանի լինի, եթե իշխանությունների, չէ՞, դուք ռուսական իշխանությունների մասին խոսում։ Ուրեմն ես էլ դուք եք հասկանում եմ, որ դուք մեր իշխանությունների մասին։ Էլ ինչ պիտի անի ժողովուրդը, որ արժանի լինի, ասենք այդ իշխանությունների կողմից ավելի լավ վերաբերմունքի, եւ էլ եւ ձեր կարծիքով դա երբ է ունենք այսօրվա իրավիճակում։ Ես չեմ պատկերացնում այդ վիճակը, մի քանի հարցադրումներ կան, որ ես ասենք հարցադրումներ գիտեմ, հարցը միշտ ավելի հեշտ է, քան պատասխանը։ Պատասխանը չեմ կարողանա ասեք, ապրիլյան պատերազմը ճիշտ դեց, որ մեր ժողովուրդը արժանի է ավելի լավ։ Հա, ճիշտ է։ Հա, ավելի լավ ապրել, ավելի լավ ապրել, հա, ավելի լավ։ Հիմա ձեր կարծիքով այն ինչ պիտի անի ժողովուրդը, որ էլի համոզի իշխանությունների, եւ ի վերջո երբ կգա այդ ժամանակը։ Ձեզ ասած, ոչ ես կարող եմ ասել ինչ կանի, ոչ կգա այդ ժամանակ, ուզում եմ հավատալ, որ դա շուտ կգա, բայց թե ինչպես կգա, ինչ կլինի, դե մի կողմից ասենք պետք է իշխանությունների, չգիտեմ ինչ ձևի քաղաքականությունը տնտեսագետ չեմ, մյուս կողմից էլ ամեն դեպքում գոնե միջին մտա այն անձնակազմը, որ կա, նրանք էլ յուրաքանչյուրը իր տեղում աշխատի, ասենք ես որպես գրականության ինստիտուտի տնօրեն այդ հարցը փորձում եմ միջազգային կապերի ընդլայնման, միջազգային ծրագրերի ներառման, ճիշտ է, դա մի կաթիլ է, բայց ամեն մեկը, որ այդպիսի կաթիլներով անի, հիմա ես անկեղծ եմ, եթե խոսում ենք առավել եւս էլ օր, եթե լայս երբեք եթե ասում եմ արժանի դնենք մեր ժողովրդին, ես չպիտի խոսեմ մեր ժողովրդի առաջ, ու ի՞նչն է խնդիրը, որ ասենք ինչքան որ մենք կարողանանք այստեղ նաև իմ ըմբռնումով որոշակի ասենք ինտելեկտի, ժամանակային գիտելիքի խնդիրներ կան, ի՞նչ անում, օրինակ նոր ծերունդը շատ ավելի քիչ այդ սոցիալական սուրբ խնդիրները զգում, եւ նույնիսկ մեր մոտ հակադրություն առաջացել, չէ՞, ասենք հայրեր, որդիներ, ժամանակի գաղափարախաղական, աշխարհայացքային հակադրությունը այսօր նաև վերածվել է, կարելի ասել տնտեսական, նյութական հակադրության, որտեղ նոր ծերունդը շատ ավելի հեշտ է կարողանում դեր գտնել, ինտեգրվել այսօրվա աշխարհում, քան ավակները, որոնք այլ կրթություն են ստացել, ոչ միայն այլ աշխարհայացք ունեն, այլև իրենց ստացած այդ կրթության տեխնիկականը լինի, մյուս ձևերը լինի, այսօր այնքան կիրառելի չեն, հետևաբար այդ ընդհանուր ինտելեկտի հարցերը, ընդհանուր ասինքն այսօրվա միջազգային չափանիշներով գործելու ունակությունը, դա ելի որոշակի սոցիալական փոփոխությունների բերելու է։ Եվ Արցախյան շարժումը ինչ չափով եւ ինչ կերպ արտացոլվեց ժողովրդական իրականության մեջ, եւ ինչպես է գնահատում այդ արտացոլումը, ի վերջո դա գեղարվեստական արտացոլումն է, ավելի լզոր թե փաստավաբրական է, թե ի վերջո դա ինչ բերեց մեր ժողովրդական իրականության։ Հիմա դա արդեն մասնագիտական հարց է, ես ասեմ, բնականաբար այն լավագույնս արտացոլվեց հրապարակախոսության մեջ, որտեղ հրապարակախոսությունը առաջինն է արձագանքում ցանկացած երևույթի, երկրորդը ամենաառաջին արտահայտվեց փաստավավերագրության մեջ, որովհետև բնականաբար եթե որևէ մարտական գործողություն է, որևէ իրադարձություն է, անմիջապես դա ասենք նկարվում է, եւ կարելի ասել Արցախյան շարժումն է պատերազմել համընկավ արդեն այս տեխնիկական վերընթացի հետ, որը ավելի նպաստեց փաստավավերագրական առումով, ուրեմն դրա ներկայացման, եւ պետք է ասել, որ այդ փաստաբավերագրականն էլ իր հերթին գրանցեց, ասենք այսօր եթե մեկ ավարարի ճակատամարտի մասին որևէ բան գրի, նկարագրական պատկերները երևակայության պետք է ստեղծի, այսօր մենք առանձնապես ունենք փաստաբավերագրական այն հիմքը, որի հիման վրա մենք կարող ենք ուրեմն համապատասխան գեղարվեստական ստեղծագործություն գրել, իսկ դե գեղարվեստական ստեղծագործությունը Լևոն Լևոն Խեչոյանը հիմնական կարելի ասել ավարտուն ինքնա գրել, հետո քիչ շատից կան, բայց ամեն դեպքում ժամանակի իմաստավորում ա պետք, գիտեք, ես ասենք փորձնական նույն Լևոն Խեչոյանի գրքերից էլ լինի, ուրիշ տարբեր պատմվածքներ, անգամ Գրիգոր Բաբայանը, որը
ավելի միջանկյալ բան էր, հրապարակախոսության մեջ էր, գրում էր ինչ բան, ասենք ես որևէ հատկապես փոքր ծավալի որպես ընթացեմ, որևէ գեղարվեստական ստեղծագործություն, անգամ հատված գեղարվեստական ստեղծագործություն, Արցախյան պատերազմի ասենք մասնակիցներից մեր ընկերներից տալիսեմ կաղթալու և մարդիկ հոգեբանները այսօր ոչ թե գեղարվեստ են նկարում, թե ինչքանով աճիշտ, ասենք մեկը կարծում ասում այս կողմից ես մեկն ամտել, ոչ թե ես ինչն ամտել, էլ ինչ տանկը գրանտամյոտով նայ ախտել էլ, հա, որ մի քիչ ժամանակ ա պետք, ժամանակը երբ որ անցնում ա, երբ որ կենդանի իրականություն այլևս դադարում ա, կենդանի իրականություն դառնալուց, ավելի գեղարվեստական ընդհանրացումներն են լինում, ընդհանրապես մեր Արցախի մեջ այդ որոնման շրջան է, բանաստեղծության մեջ, թե Արտեմ Հարությունյանի, թե մեր տարբեր հեղինակների բանաստեղծական ընդհանրացումներ կան, որտեղ պոեզիան արդեն ինքնին վերացարկված է իրականությունից և պոեզիայի չափածոյի մեջ որևէ փաստային բան չկա, թե կուզի գեղարվեստորեն ներկայացվող և այդ հոգեբանական մարսումը, հոգեբանական իմաստավորումը հրապարակախոսությունից հետո հաջորդը եղել է չափածոյի մեջ և բնականաբար Արցախի էլ կլ, ես էլ մի հոգեբանական բարդություն էլ կա, քանի որ դա դեռևս պատմություն չի, դեռ իրականություն է, իսկ այդ իրականությունը իր մեջ ներքին հակասականություններ ունի, ասենք սա ճիշտ եղել նաև սխալը սա առաջինը մտել, նաև մտել, այսինքն որոշակի հարաբերություններ կան։ Ինչ հասկանալներից ենք ես լավ չհասկացանք, ի՞նչ նախադասությամբ ասեք, ձեզ դուր է գալիս այն ամենը, ինչ այսօր ունենք մեր իրականության մեջ, ժամանակակից 21-րդ դարի իրականության մեջ, Արցախյան շարժման հետ կապված, դուք որպես գրականագետ, որպես գրականության ինստիտուտի տնօրեն, ասենք որ ձևակերպելի ունեք, ինչ կերպով է, ինչպես է դնալու։ Կարող եմ ասել, որ եղածը բավարարը և առաջիկան շատ ավելի լավ կստեղծվի։ Կարող եմ ասել, որ եղածը բավարարը և առաջիկան շատ ավելի լավ կստեղծվի։